Զինված ուժերի կազմավորման 27-րդ տարեդարձի կապակցությամբ հանդես գալով ելույթով վարչապետ Նիկոլ Փաշինյանը վկայակոչեց բոլոր նվիրյալներին. Այն անվտանգությունը, որ մենք ունենք, երկնքից ընկած խնձոր չի, այլ մի իրողություն, որ ձեռք է բերվել մեր բյուրավոր ազատամարտիկների, խորհրդային բանակում կարիերան ընդհատած և հայոց հայրենիքի պաշտպանությանը նվիրված սպաների, նորանկախ պետության առաջին զինվոր ու սպա դարձած առաջամարտիկների կյանքի, առողջության, երբեմն բարեկեցության ու ապագայի գնով։ Ժամկետային ու պայմանագրային հինծառայողների շնորհիվ սահմաններն անարիք պահելու գինը բոլոր հարվածներն իրենց վրա վերցնելն է կյանքի գնով, բնորոշեց վարչապետը։ Տարվա առնվազն կեսը ընտանիքից ու հարազատներից հեռու մարտական դիրքերում անքուն գիշերներ անցկացնող ժամկետային պայմանագրային զինծառայողներ ու սպաներ, ովքեր պատրաստ են իրենց վրա վերցնել հարվածը և ովքեր պատրաստ են ջախջախիչ հակահարված հասցնել։ Հայկական բանակը հրամանատարական, շտաբային, թիկունքային, հետախուզական ու մատակարարման մի ահռելի աշխատանք է, որը չի կարող դադարել ոչ մի վարկյան, ինչպես չի կարող դադարել շնչառությունը, քնած ես թե արթուն, հայտարարեց վարչապետը։ Շատ հաճախ մեր բանակի ներկայությունը մեր առօրյա կյանքում, յուրաքանչյուր գյուղի, քաղաքի, յուրաքանչյուր տան մեջ մենք չենք նկատում, ինչպես չենք նկատում մեր շնչառությունը։ Նիկոլ Փաշինյանն առանձնացրեց բանակի հիմքում կանգնած քաղաքացիների զոհողությունը պետության ու անկախության անվտանգության կերտման համար։ Մենք այսօր հավաքվել ենք վերահաստատելու մեր ուխտը մեր նախնիների, մեր հերոսների ու նահատակների, մեր լեգենդար զորահրամանատարների ու զինվորների առաջ։ Մենք այս հայրենիքը որևէ մեկի չենք զիջի, մենք այս հաղթանակը որևէ մեկի չենք զիջի։ Եվ ուրեմն, կեցե Հայաստանի Հանրապետությունը, կեցե Արցախի Հանրապետությունը, փառք հայոց հաղթանակած բանակին, շնորհավոր հայոց բանակի 27-րդ տարեդարձը, շնորհակալ եմ։